Մենք արտիշոկի Հովոն ենք ու պիցցա կուզենի Արմենը։ Հպարտ ենք, որ հայ ենք ու մեջքներիս պահում ենք մեր սուրբ դրոշը։ Դրոշը ճամփա ենք բերել, մի քիչ ճմրթված ա, բայց էդի էական չի, մեր սրբությունը պիտի ծածանվեր ու Գյումրիում ծածանվելու ա մեր դրոշը, Արմենից դրոշը։ Ախպերներս, քրերս, երբեք վատ չզգաք ձեր դրոշի առաջ գլուխ խոնարհելուց, այն որ մարդիկ կան փորձում են քլնգեն, պղծված տեսակներ են, որ դրոշից վատ են զգում։ Երբեք վատ չզգաք, մեր հպարտությունն ա, մեր նախնիները, մեր քույր եղբայրները կյանք են տվել, իրանց արունն են տվել մեր դրոշը, որ այսօր մենք կարող ենք բարձրացնենք։ Հպարտ եղեք, որ հայ եք, հպարտ եղեք, որ ապրում եք Հայաստանի Հանրապետությունում, միասնական եղեք, ծածանեք ամենուրեք մեր սուրբ դրոշը։ Շնորհակալ եմ բոլորիցս, ժողովուրդ ջան, այսքան տարվա համար, այս ամեն ինչի համար։ Ես հպարտ եմ, որ հայ եմ, ես ուրախ եմ, որ այս սուրբ դրոշը էս իմ ուսերիս վրա է։ Ես շնորհակալ եմ Հովոյից, որ այս սուրբ դրոշը ինձ բերավ ու այս պահին մենք իրար հետ ենք։ Երկու ախպեր իրար տեսան ու ադիկ ամենակարևոր բանն է այս կյանքում, ժողովուրդ ջան։ Եկեք մեր ապրելակերպով, առօրյայով պահենք ճիշտ ձևը, մեր հարգանքը մեր Հայաստանի Հանրապետության մեր դրոշի հանդեպ։ Ժողովուրդ ջան, մի հատ էլ կարևոր բան ասեմ, եկեք ամեն մեկս լինենք մեր ճիշտ դերում։ Թող ոստիկանը լինի ոստիկան, շինարարը շինարար, վաճառականը վաճառական, ամեն մեկս մեր դերում լինենք, ոչ թե բոլորս վարչապետ կամ գեներալ։ Այն որ մի օր վարչապետը ասեց է, եւ այդ մեկը դու ես, այս երկիրը ունի մի վարչապետ, դու ես, դու ես, մեռնեմ ձեզ, մարդիկ կամ ոնց որ սխալ են ընկալել։ Ամեն մեկս պիտի լինենք հստակ մեր տեղում, որ մեր երկիրը կարենանք ծաղկացնենք ու հզորացնենք, ոչ թե կռիվ անենք աթոռի, այլ կռիվ անենք մեր գոյությունը ամբողջ գլոբուսի վրա պահպանելու համար, մեր միասնականության համար։ Շնորհակալ եմ, որ սենց լավ ախպեր ունեմ, մեռնեմ ձեզի։ Միասին էլ տանելու ենք պայքարը, մաքրելու ենք մեր հայկական TikTok, Instagram էջերեն զիբիլներից։ Եղավ, ով ինչ հարց ունի, որ համաձայն չի իմ հետ, դրոշի հետ կապված։ Տեղը սաղդ գիտեք, տղամարդկություն հավաքեք, եկեք մոտներս։ Մեր մոտ եք։ Ցավոտ տանեմ, ախպերս։ Ուրախ եմ, Գյումրիում Արժանի ախպորս մոտ ծածանվելու է մեր սուրբ դրոշը։ Աստված բոլորիդ պահապան։